Հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ այս վստահության համար։ Նայրան Զոհրաբյան, Նայրային ավելի միևնույն է, որպես կոլեգա եմ առաջին հերթին ընդունում, որ առաջադրեց, ասես ես երեք նույնիսկ կատակով ասում էի գործընկերներին միության այդ աշխատանքները կազմակերպելու ընթացքում, ասում էի, բայց պետք է առանց ձևականությունների վեր կենամ, հայտարեմ, որ ի վերջո հա առաջադրվելու եմ, ինչ բան անեմ, հա։ Նայրան, ինչպես միշտ առաջանցավ, շնորհակալ եմ վստահության համար։ Ինձ համար այս համագումարը նախ առիթ էր ու ուրախություն էր իսկապես իմ ավագ գործընկերներին տեսնելու, այնքան էլ ավագ չէ ի վերջո, մենք երկար ճանապարհ ենք անցել, բայց այս հանդիպումը ցավոք մեր կյանքի այնպես է ստացվել, որ շատ հաճախ մենք ոչ դրա ժամանակ ունենք, բայց ոչ էլ դրա առիթներն են լինելու հանդիպելու, և ես շատ ուրախ եմ, որ Հայաստանի ժուռնալիստների միությունում միությանը անդամակցել են նաև մեծ թվով ակտիվ գործող, այս պահին գործունեություն ծավալող նաև լրագրողներ, երիտասարդներ, ովքեր հիմա ձեզ հետ միասին իմ ավագ սերնդի գործընկերներ նույն սրահում են, և ես տեսնում էի քննարկումներ են անում, երբեմն նաև ծանոթանում, ինձ համար սա իսկապես շատ ուրախալի էր։ Չեմ ուզում ասել այն ծեծված արտահայտությունները պարտավորեցնող է և այլն այս ամենը, որովհետև ինչ որ իմաստով հավատացեք, եթե ինքս այդ շենքում իմ ղեկավարած լրատվամիջոցը որպես ռեսուրս այդտեղ չլիներ, հավատացեք, միության գործունեությունը տարական աշխատանքներ պարզապես հնարավոր չէր կազմակերպել, որտեղ աշխատանքային ամենասովորական ռեսուրսներ գոյություն չունեն։ Հիմա ինձ համար ամենաուրախալի մեր ձեռքբերումներից է նաև այն, որ մենք այսքան երկար, հա, մոտ ավելի քան 3 տարի պայքարից հետո մենք կարողանանք լուծել միության այդ պայմանագրերից մեկը, և միությունը բավական եկամուտներ կունենա և կկարողանանք ծրագրեր իրականացնել։ Այո, ինձ շատ հաճախ, որ հարցնում են, ինչու են միության անդամ դառնում, անդամակցում, ասում եմ, ի տարբերություն մյուս ստեղծագործական միությունների, ստացվում է, որ Հայաստանի ժուռնալիստների միությունը չի կարողում անում ինչ-որ աջակցություն ցուցաբերել իր գործընկերներին, որտեղ գրողների ստեղծագործական միությունը ունի հանգստյան տների հնարավորություններ, կարողանում են ինչ-որ նույն կոմպոզիտորների միությունը, նկարիչների միությունը, իրենք ունեն հնարավորություններ, ցավոք ժուռնալիստների միությունը այդ հնարավորությունների զուրկ է, և գոնե կարողանար իր այդ ունեցած ռեսուրսների հաշվին կարողանալ ինչ-որ եկամուտներ ապահովել, որ համատեղ գոնե և ավագ սերնդի գործընկերների հետ, և երիտասարդների հետ ինչ-որ ծրագրեր անենք։ Հույս ունեմ, որ մենք կարողանանք այդ որոշ խնդիրների կարգավորման արդյունքում դա անել։ Ես առաջարկում եմ բոլոր մեր գործընկերներին, ովքեր իրենք իսկապես ցանկություն կունենան այդ կարգավորիչ մարմիններում ներգրավվածություն ունենալու համար, իսկ ձեր դերը չափազանց կարևոր է, ավագ սերունդ, հատկապես ձեր դերը, ձեր փորձառությունը մեզ համար չափազանց կարևոր է այդ վերահսկող մարմիններում, կխնդրեմ դուք ակտիվ լինեք և ձեր թեկնածությունները առաջադրեք, որպեսզի կարողանանք դա անել, այսօր միությանը դրանք օդի ջրի պես անհրաժեշտ կառույցներ է։ Ինչ խնդիր կար, որ իմ եվ ուզում եմ ամենակարևոր բանը ասել, հենց այնպես չէի ասում, որ այս տարին մեզ համար իմ հարցազրույցներից մեկում եմ ասել, շատ դժվարին է լինելու, նույնիսկ իմ տպավորությամբ ավելի դժվար տարիներ են սպասվում այս տարին գոնե լրատվամիջոցների համար, քան նախորդ տարիներն է, և օբյեկտիվ պատճառներով պայմանավորված, և սուբյեկտիվ, ես չէ, որ պետք է պատմեմ իմ գործընկերներս յուրաքանչյուրը կամ լրատվամիջոցին ղեկավարում կամ լրատվամիջոցում են աշխատում, գիտեն ինչ խնդիրներ ունեն լրատվամիջոցները։ Իմ երազած միությունը կլիներ այն միությունը, որը կարողանար աջակցել լրատվամիջոցներին, դժվարին ֆինանսական տնտեսական նաև այս պայմաններում,
Ցավոք շատ լրատվամիջոցներ չեն կարողանում նաև օգտվել դրա մասնորային որևէ ծրագրից։ Շատ լրատվամիջոցներ կան, դրա հնարավորություններ ունեն անսպառ են, եւ շատերը չեն կարողանում, ինչպես Ավետիք Իշխանյանն ասաց, սկզբունքային լինելը ծանր է նստում Հայաստանում այսօր շատ շատերի վրա, թե կազմակերպությունների, թե լրատվամիջոցների։ Ես կուզեի կարողանայինք մենք հասնել այն վիճակին, որ կարողանանք ձեռք բերել մեր գործընկերներին, որովհետև շատերը ցավոք որոշակի ռեսուրսների կրճատման վտանգի տակ են կանգնած։ Եվ Սփյուռքում, ինչպես օրինակ ժամանակ թերթեր, Լիբանանյան մեր գործընկերները ունեն խնդիրներ, այլ Սփյուռքի լրատվամիջոցներ ունեն խնդիրներ, հայաստանյան լրատվամիջոցները ունեն խնդիրներ, որոշները նաև կրճատում են տպագիր տարբերակը ցավոք, միայն կարողանում են օնլայն տարբերակը պահել։ Մենք պետք է և այդ հարթությունում իրար աջակցենք, փորձենք օգնել իրար, և նաև այն պայքարում, որը սպասվում է մեզ, իսկ դրանք շատ են լինելու, և կլինեն օրենսդրական նախաձեռնությունների տեսքով, և հայտարարությունների տեսքով, և հակաեսթետիկ հայտարարությունների տեսքով։ Մենք պետք է կարողանանք համախմբված լինել և թույլ չտալ որևէ մեկը մեր մասնագիտության բարձր պատիվը արժանապատվության ուղղության որևէ քարն դնի։ Շնորհակալ եմ բոլորիդ, հիմա պետք է վարչություն ընտրվենք, խնդրում եմ ակտիվ եղեք, առաջադրեք թեկնածություններ վարչության կազմում, վերստուգիչ մարմնի կազմում, դա չափազանց կարևոր է։